Ուկրաինայի դեմ պատերազմին ևս մեկ միջուկային երկրի, Հյուսիսային Կորեայի հնարավոր մասնակցության մասին լուրերը խուճապ են առաջացրել Կիևում։ Ուկրաինական հետախուզությունը հայտարարում է, թե Հյուսիս Կորեացի ավելի քան 2600 զինվորական է Կուրսկ տեղափոխվելու։ Ռուսական այդ շրջան Ուկրաինայի օգոստոսյան ներխուժումից հետո այնտեղ դեռ կան տարածքներ ուկրաինական վերահսկողության տակ։ Որոշ փորձագետների կարծիքով Մոսկվան Հյուսիսային Կորեայի օգնությամբ ուզում է վերջնականապես մաքրել Կուրսկը ուկրաինացիներից։ Հյուսիս Կորեացի 2600 զինվորներից կազմված առաջին խումբը կտեղակայվի Ռուսաստանի Կուրսկի մարզում։ Մոտ 11000 Հյուսիս Կորեացի զինվորներ գտնվում են Ռուսաստանում և պատրաստ են կռվել։ Բուդանովի տեղեկությամբ Հյուսիս Կորեացի զինվորները Ուկրաինային մտնելու մինչև նոյեմբերի 1-ը, ասում են, ամենամարտունակ ջոկատներն են ուղարկվել ուկրաինացիների դեմ կռվելու։ Մոսկվան ծրագրում է առաջիկա ամիսներին Փենյանին ներգրավել Ուկրաինայի դեմ լայնածավալ պատերազմի մեջ, որտեղ մոտ 10000 հյուսիսկորեացի զինվորներ պատրաստվում են միանալ ռուսական բանակին։ Ռուսաստանի և Հյուսիսային Կորեայի ռազմական համագործակցության խորացումը միջազգային սպառնալիք է անվանում Սեուլը, ու Կիմ Չենընի զորքին դիմակայելու համար օգնություն խոստանում Ուկրաինային։ Յոնապ կորեական գործակալությունը հավաստի աղբյուրների հղումանելով հայտնում է, թե Սեուլը դիտարկում է մարտունակ անձնակազմ ուղարկել Ուկրաինա, վերահսկելու Հյուսիսային Կորեայի զորքի գործողությունները։ Այսքանով հնարավոր է չսահմանափակվի Սեուլը։ Ըստ Յոնապի, հարավային Կորեայի իշխանությունը ուզում է նաև զենք ուղարկել Ուկրաինա։ Մինչայժմ Սեուլը միայն հումանիտար օգնություն է տրամադրել Կիևին, թեև կարծիք կա, որ հարավային Կորեան Միացյալ Նահանգների աջակցությամբ մարդասիրական օգնության անվան տակ այսքան ժամանակ հրետանային արկեր է մատակարարել Զելենսկիի բանակին։ Հյուսիսային Կորեան անհիմն է համարել Ռուսաստանից հյուսիսկորեական զորքերը անհապաղ դուրս բերելու հարավային Կորեայի պահանջը։ Վաշինգտոնը, որ առաջինն էր աղմուկ բարձրացրել, թե Փենյանը 12000 զինվոր է պատրաստվում ուղարկել Ռուսաստան, չի հաստատում, որ իր տեղեկությունը 100%-անոց ճշմարտություն է, միայն զգուշացնում է, որ հետևանքներ են լինելու Մոսկվայի համար, եթե հաստատվեն լուրերը։ Մենք չկարողացանք հաստատել, այս հաղորդագրությունները ճիշտ են, թե ոչ, բայց եթե դա հաստատվի, նշանակում է մտահոգիչ զարգացումներ են սպասվում։ Մենք շարունակենք խորհրդակցել դաշնակիցների և գործընկերների հետ նման դրամատիկ քայլի հետևանքների վերաբերյալ։ Մոսկվա-Փենյան ռազմական համագործակցության աղմուկը հասել է մինչև ՄԱԿ անվտանգության խորհուրդ։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչի խոսքով, եթե Մոսկվան Չենընի զորքը հանի ուկրաինացիների դեմ, ցույց կտա իր թուլությունը։ Եթե Ռուսաստանն իսկապես դիմի Հյուսիսային Կորեային, դա Կրեմլի կողմից հուսահատության նշան կլինի։ Մենք գիտենք, որ ուկրաինացի զինվորականների խիզախության և արդյունավետության շնորհիվ Ռուսաստանը մեծաթիվ զոհեր է տալիս։ Եթե Իրանը և Փենյանը դադարեցնեն ռազմական օգնությունը, Ռուսաստանը կպարտվի։ Ռուս վերլուծաբանները կարծում են, որ հյուսիսկորեական զորքի մասին կեղծ լուրերով Ուկրաինան փորձում է ընդլայնել հակամարտության մասշտաբները։ Քաղաքագետ Վլադիմիր Սկաչկոն չի բացառում, այս աղմուկը կարող է առիթ դառնալ, որ ՆԱՏՕ-ական զորքեր մտցվեն Ուկրաինա։ Այսինքն, տրամաբանությունը հետևյալն է, քանի որ հյուսիսկորեացիները իբր Ռուսաստանի կողմից մասնակցում են հակամարտությանը, ուրեմն հյուսիսատլանդյան դաշինքը ստանում է քարտ բլանշ։ Ռուսաստանի պարտության մատնելու համար Կիևին ինչով կարողանում օգնում է Արևմուտքը։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարն առաջարկել է դաշնակիցներին Ուկրաինայում ոչ միջուկային զսպման ուժեր տեղակայել, այն ինչ Ուկրաինայի նախագահը նախատեսել է խաղաղության ծրագրով։ Իսկ Մեծ Բրիտանիան 29 միլիարդ դոլարի վարկ է տրամադրելու Կիևին, որ հոբ համակարգեր, հրետանի և այլ տեսակի սպառազինություն գնի։ Ուկրաինան Ռուսաստանի սառեցված ակտիվների հաշվին է վճարելու վարկը։ Հասմիկ Սերոփյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։